Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարն է, ձեզ հետ է Ստելլա Գրիգորյանը։ Վաշինգտոնում կայացած բնապահպանական ֆիլմերի ամենամյա կինոփառատոնի շրջանակներում մայրաքաղաքի շուրջ 25 կինոթատրոններում ցուցադրվել են 100-ից ավելի ֆիլմեր։ Դրանցից շատերը արծարծում են մարդու գործունեության կործանարար ազդեցությունը կլիմայի վրա։ Humans go from being participants in the whole earth to being a dominant feature. Վաշինգտոնի ամենամյա բնապահպանական կինոփառատոնում ներկայացված 100 ֆիլմերից մեկը անթրոպոցեն վավերագրական ֆիլմն էր, որը բացահայտում է մարդու ազդեցությունը մոլորակի վրա։ It is such a fundamental change in the way the earth is behaving that we need to communicate that as powerfully as possible to everybody. Բարիգալուս Սոդոմ ֆիլմը փաստագրում է, թե ինչպես են Գանայում էլեկտրոնային թափոնների աշխարհի ամենախոշոր աղբանոցում թունավոր ծխի պայմաններում աշխատում երեխաները եւ դեռահասները։ Շնաձկների անհետացումը ֆիլմում ռեժիսոր Ռոբ Ստյուարտը ցույց է տալիս, թե ինչպես է ապօրինի ձկնորսությունը սպառնում շնաձկների գոյությանը։ We're killing up to 150 million sharks a year. Sharks are now renamed and fed to us. Pet food, livestock feed, and even in cosmetics. We depend on other species for survival. Removing sharks is removing part of the framework that allows life to exist on land. Վերերկրյա պատերազմ ֆիլմում ռեժիսոր Անդրու Նիսկերը ահազանգում է քիմիական նյութերի վնասակար ազդեցության մասին, որոնք օգտագործվում են կանաչապատ տարածքները մոլախոտերից զերծ պահելու համար։ Ֆիլմի գաղափարը ծագել է, երբ Նիսկերը փորձում էր հասկանալ իր հանգուցյալ հոր քաղցկեղի պատճառը։ Հայրը, որը գոլֆի մեծ սիրահար է եղել, մահացել է Հոջքինզի լիմֆոմայից։ Թունաքիմիկատներից մեկը գլիֆոսֆատն է, որը վաճառվում է Round անվան տակ։ Նիսկերի խոսքերով արյան քաղցկեղով տառապող երկու հայցվորներ արդեն իսկ շահել են Roundup-ի արտադրողի դեմ ներկայացված բազմամիլիոնանոց դատերը։ Բեկումնային պահ է, մարդիկ գիտակցում են, որ սիզամարգերի, պուրակների եւ այգիների մշակման համար օգտագործվող նյութը բոլորովին անվնաս է։ Գետը եւ պատը ֆիլմում ռեժիսոր Բեն Մեսթերը մոտ 2000 կիլոմետր անցնում է ԱՄՆ-ի եւ Մեքսիկայի սահմանաբաժան Ռիո Գրանդե գետի երկայնքով։ Նա փորձում է պարզել, թե ինչ ազդեցություն կունենա սահմանային պատը շրջակա միջավայրի վրա։ Is the border on the river or is the border at the wall? Without the water, we can't operate. We need strong borders. Մեզ հարկավոր են ուժեղ սահմաններ, մենք պետք է կանխենք թմրամիջոցների, հանցագործությունների եւ հանցագործների մուտքը մեր երկիր։ Մաստերզի խոսքերով Ռիո Գրանդե գետի երկայնքով անցնող պատը կխաթարի մի կողմում հայտնված բազմաթիվ կենդանիների ջրի մատակարարումը եւ կփոխի տարածքի էկոլոգիական պատկերը։ Պատը անցնում է վայրի բնաշխարհի ազգային արգելոցների միջով, որոնք կարևոր կենսավայրեր են տարբեր կենդանիների համար եւ որտեղով անցնում են չվող թռչունների եւ միջատների հիմնական գաղթողիները։ Ալեքս Յաբլոնսկիի վայրի հողեր վավերագրական ֆիլմը պատմում է հրդեհների թեժ շրջանից առաջ հրշեջների տքնաջան վարժանքների մասին, անողոք կրակի դեմ դժվարին պայքարին պատրաստվելու համար։ Ֆիլմը նկարանելու թույլտվություն ստանալու համար Յաբլոնսկիի խումբը հրշեջ ծառայության վերապատրաստում է անցել։ Մենք միշտ լսում ենք հրդեհների մասին, սակայն հրշեջների մասին լսում ենք միայն նրանց մահվան դեպքում։ Ուստի փորձել եմ ներկայացնել հրշեջների կյանքը, որպեսզի հրդեհների մասին լուրեր լսելիս մարդիկ պատկերացնեն եւ մտածեն այն մարդկանց մասին, որոնք այդ պահին պայքարում են կրակի դեմ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ ՆԱՍԱ-ի նոր հետազոտության համաձայն Գրենլանդիայի խոշոր սառցադաշտերից մեկը, որը երկրի ամենաարագ հալվող սառցազանգվածներից էր, կրկին սկսել է մեծանալ, սակայն հետազոտողները չեն շտապում դրական եզրակացություններ անել։ Ըստ ՆԱՍԱ-ի վերջին տվյալների Գրենլանդիայի Յակոբզավեն սառցադաշտը ոչ միայն չի հալվում, այլև մեծանում է։ Ալա Խազենդարի խոսքերով Between 2016 and 2017 2016-ից 17 թվականների ընթացքում ՆԱՍԱ-ի երկու տարբեր արբանյակներից տվյալներ են ստացել, որ սառցադաշտի առջևի մասը մոտ 30 մետրով հաստացել է։ 2017-ից 18 թվականներին արձանագրվել է նույն պատկերը։ Դա զարմանալի է, քանի որ 2012 թվականից ի վեր սառցադաշտը կայուն կերպով նվազում էր տարեկան մոտ 2.9 կիլոմետրով, սակայն վերջին 2 տարիների ընթացքում այն գրեթե նույն տեմպով վերականգնվում է։ Ըստ ՆԱՍԱ-ի գիտնականների պատճառը հավանաբար Գրենլանդիայի արևմտյան ափին սառցադաշտի եւ ծովի հպման վայրում ժամանակավոր սառեցման միտումն է։
Իսկ օծվածոցի սառցի ջրերի շնորհիվ սառցազանգվածը կրկին աճում է։ Չափումները ցույց են տվել, որ սառցադաշտի հալման ժամանակ ծովաջրերը բավականին տաք էին եւ սնվում էին օվկիանոսի տաք ջրերով, իսկ սառցադաշտի հաստատման շրջանում արձանագրվել է ծովաջրերի ջերմաստիճանի անկում, այսինքն օվկիանոսից դեպի սառցադաշտ այլևս ջերմություն չի փոխանցվում։ Ըստ գիտնականների դա ամենևին չի նշանակում, որ կլիմայի փոփոխություն տեղի չի ունենում։ Գրենլանդիայի սառցե շերտերը շարունակում են հալվել ռեկորդային արագությամբ։ Դա պարզապես ենթադրում է, որ օվկիանոսի ջրերը, որոնք կլանում են երկրի ավելցուկային ջերմության մեծ մասը, ավելի մեծ դեր են խաղում սառցադաշտերի հալման գործընթացում, քան գիտնականները կարծում էին նախկինում։ Երկարաժամկետ հեռանկարում սա վատ միտում է։ Հետազոտությունը ցույց է տալիս, թե որքան զգայուն են Գրենլանդիայի սառցադաշտերը օվկիանոսի փոփոխությունների եւ հատկապես ջերմաստիճանի տատանումների հանդեպ։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ 1960-ականներից ի վեր համաշխարհային օվկիանոսի ջերմաստիճանը անշեղորեն է աճում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բնապահպանները զգուշացնում են, որ կլիմայի փոփոխությունը կարող է սպառնալ աշխարհի ամենաերկարակյաց կենդանու՝ Ալդաբրա հսկա կրիայի կյանքին։ Հնդկական օվկիանոսի Սեյշելյան կղզում է բնակվում աշխարհի ամենաերկարակյաց կենդանին՝ Ալդաբրա հսկա կրիան։ Այս կենդանու տարատեսակը այստեղ է հայտնվել հազարավոր տարիներ առաջ։ Ըստ փորձագետների, այստեղ գտնվող կրիաները շուրջ 250 տարեկան են։ 1970-ականներից դրանք բնակեցվել են Քյուրիեզ ազգային արգելանոցում, որտեղ հսկա այս կենդանու թվաքանակը զգալիորեն աճեց։ Այս կենդանիները ամբողջ օրը զբոսնում են, երբեմն քնում օրվա ընթացքում, չափազանց զվարճալի է դիտել նրանց։ Սակայն վերջին շրջանում այս կենդանիների կյանքը վտանգի տակ է հայտնվել։ Կլիմայի փոփոխությունը ազդում է նրանց վրա։ Բնապահպանները մտահոգված են, որ Հնդկական օվկիանոսի բարձրացող ալիքները կարող են վնասել կենդանուն։ Համաշխարհային ջերմացման արդյունքում օվկիանոսի մակերևույթը բարձրացել է եւ կա վտանգ, որ այն կկլանի ամբողջապես նաեւ Ալդաբրան։ Այս կենդանիների պաշտպանության համար բնապահպանների կողմից ստեղծվեց այս կրիաների համար հատուկ արգելանոց։ Բացի կլիմայի փոփոխությունից կենդանու այս տեսակը թիրախավորվում է նաև որսի նպատակով։ Պատմականորեն այս կենդանիների նկատմամբ որս էր իրականացվում։ Դրանք երկար ժամանակ ողջ պահվում էին նավերի վրա եւ նավաստիներին էին ծառայում որպես թարմ մսի աղբյուր։ Դա իհարկե զգալիորեն ազդեց այս կենդանու քանակի վրա։ Արգելանոցի ստեղծումը մեծապես նպաստեց այս կենդանու պահպանմանը, կարծում է արգելանոցի աշխատակից Դեմիեն Մուգալը։ Կրիաները դարձել են Սեյշելյան կղզիների հպարտությունը եւ պատկերված են կղզու տարադրամի եւ զինանշանի վրա։ Կարծում եմ Սեյշելյան կղզիները առանձնահատուկ են իրենց կենդանական աշխարհով, ուստի պետք է ամեն ինչ անել այն պահպանելու համար, եւ հսկա այս կրիաների պահպանումը հերթում առաջինն է։ Արգելանոցի աշխատակիցը հույս ունի, որ ամեն ինչ կարվի այս կենդանու տարատեսակը պահպանելու համար եւ հետագա սերունդները եւս հնարավորություն կունենան տեսնելու հսկա այս կրիաներին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Կոստա Ռիկայի զբոսայգիներից մեկը հյուրընկալել է ընձուղտների խմբականակ։ Նախաձեռնության նպատակն է գենետիկական բանկ ստեղծելու միջոցով նպաստել կենդանատեսակի պահպանմանը։ Աֆրիկայի տափաստաններից հեռու այս ընձուղտները ապրում են Կոստա Ռիկայի Լապոնդերոսա արկածային զբոսայգում։ Նրանք ներառված են բնության պահպանության միջազգային միության վտանգված տեսակների կարմիր ցուցակում։ Ընձուղտերին այստեղ են բերել գենետիկական բանկ ստեղծելու նպատակով, որը կնպաստի կենդանատեսակի պահպանմանը։
Ընկերությունը պարտավորություն է ստանձնել պարզելու հնարավոր է արդյոք երկարաձգել այս կենդանիների գոյությունը եւ կանխել դրանց անհետացումը։ Հաջողության դեպքում դա հրաշալի ներդրում կլինի մեր կողմից։ Ընձուղտը աշխարհի ամենաբարձրահասակ կենդանին է, ներկայումս նրանց թիվը հասնում է մոտ 90,000-ի։ Ըստ կենսաբանների, աֆրիկյան տափաստանների հետ այգու նմանությունը, հողերի բերիությունը, բուսականությունը եւ ջրի առկայությունը կարող են նպաստել ընձուղտների բազմացմանը։ Այգու ամենաերիտասարդ ընձուղտը ծնվել է 2018 թվականի նոյեմբերին։ Նա առողջ է, լավ զարգացած եւ բնականon կերպով աճում է։ Ներկայում ունենք 4 սերունդ՝ մեծ տատիկ, դուստր եւ թոռ։ Այսպես կարող ենք շարունակել վերարտադրել մինչեւ 8 առողջ սերունդ։ Դրանից հետո արդեն վտանգավոր է, քանի որ սերտ արյունակցական կապերի պատճառով մեծանում է գենետիկական խանգարումների վտանգը։ Այս պահին այսքան են այգու հնարավորությունները։ Նոր կենդանիներ բերելու դեպքում անշուշտ վերարտադրությունը ել ավելի կբարելավի։ Բնության պահպանության միության տվյալներով 1985-ից 2015 թվականների ընթացքում Աֆրիկայում գրանցվել են ընձուղտների 36-ից 40% անկում պատերազմների, կենսավայրի կորուստի եւ որսի պատճառով։ 1985 թվականին գոյություն ունեին 151,000-ից 163,000 ընձուղտներ, որոնց թիվը 2015-ին նվազել է գրեթե 1.5 անգամ։ Զբոսայգու միջոցառումների շրջանակում այցելուներին առաջարկվում է շրջայց, որի ընթացքում ուղեկցորդները պատմում են այս կենդանիների աղետալի վիճակի մասին։ Զբոսայգու ուղեկցորդ Խուան Խոսե Ջիմենեզը բացատրում է զբոսաշրջիկներին։ Երբ այս կենդանիները Աֆրիկայում այլևս չկարողանան բնականon ճանապարհով վերարտադրվել, այստեղ կունենանք բանկ, որը կծառայի որպես սերմնահեղուկի կամ կենդանիների փոխանակման պահեստ։ Ակնկալվում է, որ մոտ ապագայում այգում կստեղծվեն գենային բանկեր Կոստա Ռիկայում ծնված այլ աֆրիկյան կենդանատեսակների համար։ Արևելյան Աֆրիկայի ցանցավոր ընձուղտին կարելի է ճանաչել մաշկի վրա բազմանկյուններով կազմված գեղեցիկ ցանկապատերով։ Այս տեսակը, որը հայտնի է նաև որպես սոմալիական ընձուղտ կտրուկ, անկում է ապրել վերջին 30 տարվա ընթացքում, մոտ 40,000-ից հասնելով մինչև 8600 առանձնյակ։ Այդպիսի կործանարար անկման պատճառներն են կենսավայրի կորուստը, մարդկանց վայրագությունները եւ ապօրինի որսը, ինչպես նաեւ բնակչության զգալի աճը այն երկրներում, որտեղ ապրում են ընձուղտները։ Թեև աֆրիկյան ընձուղտը համարվում է աշխարհի ամենահայտնի կենդանատեսակներից մեկը, այն բավարար ուսումնասիրված չէ եւ կենդանու պահպանման համար պատշաճ միջոցներ չեն ձեռնարկվել։ Ամերիկայի ձայն Վաշինգտոն։ Վաշինգտոն նահանգում վերգետնյա կամուրջ է կառուցվում վայրի կենդանիների համար։ Խիտ երթևեկությամբ ավտոմայրուղիներին բախումներից խուսափելու նպատակով։ Սիեթլից դուրս եկող միջնահանգային մայրուղին անցնում է Կասկադյան լեռների հինավուրց անտառով, որի վայրի բնակիչները հաճախ հայտնվում են մայրուղով սլացող մեքենաների հետ բախման վտանգի առջև։ Իսկ երբ բախումը անխուսափելի է, այն հիմնականում վատ ավարտ է ունենում, ասում է բնապահպան Ջեն Ուոթքինսը։ Բացի այն, որ կենդանիները մահանում են բախումների հետևանքով, մայրուղիների գոյությունն ինքնին կարող է բացասաբար ազդել նրանց թվաքանակի վրա։ Նրա խոսքերով մայրուղիները խախտում են կենդանիների կենսավայրերի ամբողջականությունը։ Ուստի Վաշինգտոն նահանգում կառուցվում է վերգետնյա կամուրջ, որը կտարանջատի վայրի կենդանիների եւ երթևեկության ճանապարհները։ Ըստ նահանգի տրանսպորտի դեպարտամենտի խոսնակ Մեգան Լոթի, այդ օրինակ հաղորդակցումը կփրկի կենդանիների կյանքը եւ կերաշխավորի ավելի անվտանգ երթևեկություն։ Վերգետնյա կամուրջների շնորհիվ Կանադայի Բանֆ ազգային պարկում կենդանիների եւ մեքենաների բախումները նվազել են 80%-ով։ Ցանկապատերը թույլ չեն տա կենդանիներին դուրս գալ մայրուղի, իսկ պատերը կկլանեն երթևեկության աղմուկը։ Կենդանիների ճանապարհը կարող է անցնել նաեւ մայրուղու տակով։ Ամեն դեպքում խնդիրը միայն մեքենաների համար վտանգավոր խոշոր կենդանիներ չեն, ասում է Ուոթքինսը։ Թե խոշոր եւ թե մանր կենդանիները մշտապես վերից վայր են տեղափոխվում, սնունդ հայթայթելու, զուգավորվելու, նոր բնակատեղի գտնելու եւ այլ նպատակներով։ Առայժմ կառուցվել են ընդամենը 2 տասնյակ հաղորդակցող կամուրջներ, ինչը բավարար չէ, ասում է Ուոթքինսը։ Դեռևս տասնյակ այդպիսի կամուրջների կարիք կա, որոնց կառուցման հիմնական խոչընդոտը ֆինանսավորումն է։ Ամերիկայի ձայն Վաշինգտոն։ ԱՄՆ-ի անտառային ծառայության կամավորական ծրագրի շրջանակներում բոլոր ցանկացողները կարող են 1 ամիս անցկացնել երկրի առավել գեղատեսիլ վայրերից մեկում։ Քիրքվուդ պատմական ագարակը գտնվում է Այդահոյի դժոխային կիրճով հոսող Սնեյք գետի ափին։ Այն պատկանում է ԱՄՆ-ի անտառային ծառայությանը, որը առաջարկում է բոլոր ցանկացողներին 1 ամիս անվճար ապրել այս գեղատեսիլ վայրում եւ պարզապես հոգ տանել շրջակայքի մասին։ Մեկ քրամ ամուսինները իրենց հետ ագարակ են բերել սննդի 1 ամսյա պաշար։
We've always wanted to do something like this. We heard that Մենք միշտ երազել ենք այսպիսի հանգստի մասին, եւ երբ լսեցինք անտառային ծառայության ընձեռած այս հնարավորության մասին, անմիջապես դիմեցինք։ employed by the Forest Service. This is your home for a month. It is. Yes, indeed. How good is it? Yeah. We will show you. Okay, so this is where all of our Սա մեր խոհանոցն է, որտեղ անհրաժեշտ ամեն ինչ կա։ Իսկ սա մեր փայտի վառարանն է, որը սկսել ենք օգտագործել վերջին մի քանի օրը, քանի որ բավական ցրտել է։ And this is we've just started using this the last few days because it's been cool enough. Մեկրոմ ամուսիններն իրենց հետ ագարակ են բերել սննդի 1 ամսյա պաշար։ But we have found that we Իդեպ այստեղ ոչինչ դեն չենք նետում։ thing away. Ննջարանները գտնվում են երկրորդ հարկում։ Ամուսինները պատուհանները փոխարինել են ցանցերով։ This is where we sleep. Աներևակայելի է, հատկապես երեկոները այնպիսի մաքուրոտ է, կարծես ծառի վրա ենք քնած։ And it's almost like being in a tree house. Տեղանքում բջջային կապ չկա։ Արտաքին աշխարհի հետ հաղորդակցման միակ միջոցը այս փոքր ռադիոկետն է։ Բացի այդ, յուրաքանչյուր չորեքշաբթի կարելի է նամակ կամ բացիկ ստանալ սովորական փոստով։ Եթե մենք ենք ցանկանում նամակ ուղարկել, բարձրացնում ենք կարմիր դրոշակը, որպեսզի փոստային նավակը այստեղ կանգ առնի եւ վերցնի մեր նամակները։ Ժամանակավոր տանտերերի հիմնական պարտականություններն են ընդունել զբոսաշրջիկներին, հետևել տան մաքրությանը եւ ջրել մարգագետինը։ We're just so far removed from the natural world. Մարդիկ պարզապես այնքան են հեռացել բնությունից, որ մոռանում են մայր երկրի մասին, մոռանում են էկոհամակարգի հետ մեր անքակտելի կապի մասին, իսկ այսպիսի վայրերում անմիջապես գիտակցում ես այդ ամենը։ And that definitely comes fully alive in a place like this. ԱՄՆ-ի անտառային ծառայությունը առաջարկում է նմանօրինակ մի քանի ծրագրեր, կամավորներից պահանջվում է միայն կապվել անտառապահների հետ, լրացնել դիմում եւ պատրաստ լինել վայելելու շրջակա բնությունը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Նեբրասկա նահանգում է գտնվում Միացյալ Նահանգների ամենահին տնկարանը, որտեղ տարեկան աճեցվում են շուրջ 1.5 միլիոն տնկիներ։ Սոճիների եւ եղևնիների անծայրածիր այս տափաստանները ֆիլմից տեսարաններ չեն։ Սա Բեսի 117-ամյա տնկարանն է Նեբրասկայում։ Այն հիմնադրվել է 1902 թվականին բուսաբան Չարլզ Բեսի այն ենթադրությունից հետո, որ Նեբրասկայի Սենթ Հիլս շրջանի ընդարձակ հովիտներում նախկինում ծառեր էին աճում։ Ըստ տնկարանի մենեջերի, այստեղ իսկապես նպաստավոր պայմաններ են։ One of the main reasons Նեբրասկայում այս տեղանքի ընտրությունը պայմանավորված էր ավազահողի առկայությամբ, որը կատարյալ է տնկիների համար։ Երբ տնկին հանում ենք հողից եւ թափ տալիս, ավազը գրեթե չի վնասում արմատային համակարգը։ Արդյունքում ստանում ենք բարձրորակ տնկիներ։ Բացի այդ, Սենթ Հիլսը գտնվում է Օգալալա ջրամբարի մոտ, որտեղից բավականաչափ ջուր ենք ստանում տնկիների համար։ Ռիչարդ Գիլբերտի խոսքերով ողջ գործընթացը սկսվում է անտառից բերված կոներից։ we're going to take them and we're going to put them in these dryers. Կոները դարսում եւ չորացնում ենք այս չորանոցներում 48 ժամ 38 աստիճան Ցելսիուսի պայմաններում։ Չորացնելիս կոները բացվում են, որոնցից հեշտությամբ հանում ենք սերմերը եւ որոշ ժամանակ պահում այս դարակներում։ Այնուհետև սերմերը տեղափոխվում են հատուկ սառցարաններ, որոնք կոչվում են սերմերի բանկեր։ Ռիչարդ Գիլբերտը նշում է, որ նրանք պահում են մոտ 6000 կիլոգրամ սեր -7 աստիճան Ցելսիուսի պայմաններում։ Այստեղ կարելի է գտնել 1963 թվականից ի վեր սառեցված նմուշներ, թեև սովորաբար սերմերը երկար չեն պահվում սառցարանում։ Սերմերը տեղափոխվում են ավելի տաք պայմաններ դեկտեմբերին, իսկ 2 ամիս անց տնկում են ջերմոցում, թողնելով մինչև հաջորդ տարվա նոյեմբեր։ Այնուհետև տնկիները կրկին պահում են սառը պայմաններում։ The reason we freeze the seedlings in the fall is Մենք սառեցնում ենք տնկիները, քանի որ տարբեր շրջաններում գարունը տարբեր ժամանակ է գալիս։ Եթե մեզ մոտ տաք է, մյուս նահանգներում, որտեղ պետք է առաքվեն տնկիները, կարող է դեռևս ցուրտ լինել։ Իսկ եթե տնկիները պահենք ջերմոցային պայմաններում եւ հետո տեղափոխենք ավելի ցուրտ պայմաններ, դրանք այլևս չեն աճի։ Տնկիները առաքվում են երկրի տարբեր շրջանների ազգային անտառներ, հողագործներին եւ ամերիկացի հնդկացիների ռեզերվացիաներ, իսկ անտառային հրդեհների, հիվանդությունների կամ երաշտի դեպքում Բեսիի տնկարանը բավականաչափ պաշարներ ունի անտառի վերականգնման համար։ Այս երիտասարդ տնկիների 90%-ը կգտնեն իրենց մշտական բնակավայրերը, որտեղ 4 տասնամյակ անց կվերածվեն հասուն ծառերի։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Շարունակեք հետևել մեր հաղորդումներին նաև Ամերիկայի ձայնի կայքեջում եւ Facebook-ի էջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։